Ողջույն այսօրվա մեր զրուցակիցը Փյունիկի գլխավոր մարզի Ջեղիշե Մելիքյանն է, որի հետ կամփոփենք տարին եւ կխոսենք շատ հետաքրքիր թեմաների մասին։ Ողջույն, պարոն Մելիքյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Նախ մի ճշտող հարց ցանկանայի իմանալ, դուք շարունակելու եք աշխատանքը Փյունիկում, թե ոչ, մյուս հատվածում մրցաշրջանում։ Այո, այո, որովհետեւ մենք շատ գործ ունենք անելու եւ շատ պատասխանատու պահ հիմա մեր Փյունիկի համար, մենք ունենք նպատակ, ու ես իրավունք չունեմ թողեմ այս հարցերը կիսատ։ Պարոն Մելիքյան, երբ դուք գլխավորեցիք Փյունիկը, թիմը իր առաջին հաջողությանը հասավ, դրանից 1.5 տարի անց, այսինքն չեմպիոնությունը այդ ժամանակ գրանցվեց։ Հայաստանում սովորաբար մարզիչներին այդքան ժամանակ չեն տալիս, քիչ ավելի ժամանակը թիմ կառուցելու համար։ Կարող է ձեր օրինակը փոխել իրավիճակը։ Նայ, կա սենց արտահայտություն, որ ասում են 3 տարվա պլան, 5 տարվա պլան, ես նման բանը չեմ հասկանում։ Մարզիչը պետք է ունենա 3 ամիս հնարավորություն, թիմ կառուցի, մաքսիմում 6 ամիս կառուցի ու գնա արդյունքի։ Մեր ակումբը ունի ուներ առաջը դրանք նման չեմպիոնության, ես խնդրեցի ընդամենը 3 ամիս, որ ես մարդ, ապրիլ, մայիս պատրաստեցի թիմ, որ մյուս առաջնությանը ես ընդունել եմ ձմեռը թիմ Փյունիկում, ես այդ գալունը պատրաստեցի, որ ես գնամ մյուս առաջնության չեմպիոնության, այդքանը բավարար է։ Բայց ամեն դեպքում, եթե հիշենք, այդ առաջին կես տարին, այո, դուք թիմ էիք կառուցում, հաջորդ կես տարին, մրցաշրջանի սկիզբը, էլի ձեզ չէր գոհացրել, դուք տրանսֆերային պատվանից դժգոհ էիք ու նշում էիք, որ դեռ համադրումներ են պետք ու նաև կարող 8 միավորի տարբերությունը արա տարմինեց, այսինքն անցել էր ժամանակահատված, թիմը դեռ այդ կատարյալ վիճակում չէր, բայց ձեզ շահունակեցին վստահել ու տեսանք, թե հետո ինչ եղավ։ Ուրեմն նայեք, ես մաքսիմալիստ եմ, ես միշտ պահանջելու եմ մաքսիմումը, ինչ մնում է ամառվա սելեկցիայից, երբ մենք գնում ենք չեմպիոնության։ Շատ բան ստացվեց, ինչ-որ կարևոր բանը չստացվեց, դրա համար դժգոհում եմ։ Այդ կարևոր բանը մենք ավելացեցինք ձմեռը, աշխատանքը ցույց տվեց, և ձմեռը մենք հասկացանք, որ լիովին մեր հարցերը լուծեցինք, մենք պատրաստ ենք գնալ գարուն։ Մենք գնացինք գարուն և մեր հարցերը լուծեցինք։ Հիմա նույն իրավիճակում ենք, 8 միավոր այն ժամանակ եղել, հիմա 10 թե 13, բայց մի խաղ պակասը կանցկաց։ Մի պակ, ես համարում եմ 10, որովհետև մեր ձեռնա, չէ՞ 10, հիմա էլ ես համարում եմ, եթե մենք ճիշտ անենք ձմեռը, մեր մոտ ստացվի, մենք պատրաստ ենք գնանք չեմպիոնության, ես չեմ վախենում այդ պատասխանատվություն, այո, շատ դժվար է լինելու, բայց մենք փորձելու ենք, կրվենք, բայց ես անպայման այդ ուզում եմ ասեմ, տվեք մեզի արդար մրցակցություն, մինչ այդ ես հիմա այս առաջությունը չեմ տենում, վերջի խաղի համար ես ձեզ կարմիր քարտի համար ասեմ էլի, հա, ուրեմն նայեք, ավելի շատ սիմուլյացիա էր, քան խախտում կար առաջինը, երկրորդը, եթե խախտում կար, գնդակը գնում էր ոչ դարպասի ուղությամբ, հակառակ ուղությամբ։ Երրորդը, ֆուտբոլիստը ձեռքերով խաղում է, ընդհանրապես ֆուտբոլիստը խաղի ժամանակ ձեռքերով է խաղում, ինքը չի կարա դնի գրպանը ու խաղա, ձեռքերը լինելու են կոնտակտի տեղերում մարմնի։ Երկրորդ հարց, ինքը այդ ձեռքերով քաշում է, մայկեն, ուսը, մեշկը, ինչ որ աշխատանք է տանում, որ գցում է խաղացողին, թե գնաց սիմուլյացիա, ասենք ձեռքը կա մի քիչ կպած, ու ինքը արդեն գցում է իրան ու ստոպ կադր է տանում, ասում է նայ ձեռքը ուսի վրա է, բայց աշխատանք տալել է ինքը։ Երրորդ, նման պատասխանատու խաղերը, որ որոշիչ է, ֆինալնի է, շատ որոշիչ է, պետք չի, որ դատավորը վերցնի իր վրա այդքան պատասխանատու, հարցի լուծում տա, կարմիր քարտ կա, քարտա, թե 11 մետրանից, եթե ինքը այդքան վստահ չի, ես համոզված եմ, որ այդտեղ
լավ, սենց ասեմ, սպորնի մոմենտ է, թող մի որոշում կայացտա, մենք մեր մեջ 11-11-ի դեմ, առանց կասկացելի պենալ 11 մետրանցի, առանց կասկացելի կամիր կար, թող մենք մեր մեջ այդ հարցերը կլուծենք, ով ուժեղա նա կհաղթի։ Այս տարի առաջցան մակարդակը ընկել է, թե ոչ։ Չէ, չէ ընկել։ Այսինքն անցած տարվա մակարդակը պահպանվել է։ Այո, մինիմում։ Իսկ դա գոհացուցիչ է։ Այո, այո։ Ընդհանուր առմամբ մարզչական աշխատանքի տեսանկյունից ինչ կարծիք ունեք առաջցան մասին։ Տպավորությունը, որ շատ թիմեր հենց այսպես ասած արդյունքի վրա են խաղում, ինչ-որ խաղավոր չեն զարգացնում, քիչ թիմեր կան, որ կարող ես հստակ առանձնացնել այդ թիմը ինչ ձև է խաղում և ուր կարող է գնալ։ Ինչ կասեք դուք այդ մասին, գոհացնում եմ։ Դե այդ մենակ Հայաստանում չէ, Ուկրաինայում էլ այդ ձև եղել։ Ուժեղ թիմի դեմ միշտ խաղում են թույլ թիմերը, պրիմիտիվնի, փակում են, խանգարում են, ես չեմ ուզում կրիտիկա անեմ, հիմա Փյունիկը ունի հզոր ֆուտբոլիստներ համեմատած, ասենք հակառակորդի, հա, ասենք, հիմա այն մարդը չէ հասկանում, որ իր ֆուտբոլիստերը ի վիճակի չեն այս ֆուտբոլիստերի դեմ ինչ-որ սիրուն ֆուտբոլ ցույց տալու։ Գնում է պրիմիտիվ ֆուտբոլի ու պետք է կրիտիկա անել, որովհետև այդ մարդը չունի այդ հնարավորությունը այսօր։ Դուք կարծիք հայտնեցիք, որ պետք է մարզիչը նաև շատ բան պահանջի թե իր ֆուտբոլիստներից, թե ընդհանուր անձնակազմից, այսինքն լինի պահանջկոտ, կողքից տպավորությունը, որ դուք այդպես եք ձեր օգնականների նկատմամբ, այսինքն ունեք շտաբ, որը աշխատում է։ Ինչքանով է դա կարևոր, օրինակ մեր ակումբներում երբեմն կարելի է նկատել, որ ղեկավարները չեն տեսնում կարիք մեկ լրացուցիչ օգնականի, մեկ տեսավ վերլուծաբանի, բայց դա շատ կարևոր է ժամանակակից ֆուտբոլում։ Ինչպես է այդ հարցը Փյունիկում, դուք ունեք այդ անձնակազմը, որ ցանկանում եք։ 6 օգնական, մեր մարզական շտաբը 7 հոգի են, ես ունեմ, ես հիմնվում եմ իմ օգնականների կարծիքներին ու ես թիմային աշխատանք շատ եմ սիրում ու ես այդ ոճի մեջ եմ անում։ Ճնշումի համար, այո, ես ճնշում եմ եւ մարզական շտաբին եւ բժիշկներին եւ ադմինիստրացիան, ես իմ ֆուտբոլիստերին, բայց սա պրոֆեսիոնալ գիծ, ես բոլորին շատ սիրում եմ, սա մեր թիմն է, բայց իմ ոճը, այո, բայց ես ձեզ ուրիշ բան ասեմ, ինձ չեն ճնշում, հիմա ես 13 միավոր հետ եմ առաջի տեղից, ես երեք հանդիպել եմ, նախագան ասել, քո առաջադրանքը չեմպիոն լինելն է, դու պատրաստ ես, ճնշում ա թե չէ։ Դե ճնշումը նաև դուք ավելացրիք, այսպես ասած խոսք տալով, որ Գունկոյից այս անգամ էլ գավաթը վերցնելու։ Գունկոյի համար ասեմ, այո, Գունկոյի համար ասեմ, խնդրում եմ, որ դա ներկայացնեք, որովհետև ես խաղից հետո վրթովա ջղայնածած ասում եմ, հա, ուրեմն ինքը սովորել է ունի պրո, հա, սովորել է մարզչական, և կա մի հատ ուղղություն, որ իրան այդ սովորացրել են, կա էթիկա մարզչական, ես սալիդարն ես, որ պետք է մարզիչը պահի, ուժեղ մարզիչը լավ մարզիչը մենակ ռեզուլտատով չի և իրա պահելու ձևով էլ է, հարգանքով է մրցակիցի նկատմամբ և այլն և այլն, շատ չմանանամ։ Երբ որ հաշիվը 3-0 էր ու ես համաձայն չէի կալմիր քարտի հետ, ու ինքն էլ գիտի, հասկանում է, որ կարած չլիներ այդ ամեն ինչը, արդարա մրցակցություն չի գնում, ես 10 հոգով եմ մնացել, մնացել է 3 րոպե, ինքը դուրս է գալի ու ոգևորված, էլի խաղացեք, էլի խաղացեք, էլի գորխապեք, ասած խոսում, ես էլ կատակով շրջվում եմ, ասում եմ, հանգիստ նստի, արդեն քո թիմը կրել է, խիտ չես էլ սենց պահում քեզի, ու կատակով, սենց, ու ինքը երկրորդ անգամ, երրորդ անգամ, ես մի հատ եմ զգուշացնում, ու ինքը իր ֆանտազիաներով ուզում է ինձի պրովոցիրը տանի, ուզում է ցույց տա, եսի մինչ է, երրորդ անգամ ջղայնանում եմ, ասում եմ, ես քո հետ գարունը կհանդիպեմ այս քո պահվածքի համար։ Վերջի խաղը անցյալ տարի դեկտեմբեր ամսին 6-2 պարտվում եմ, իմ ամենախայտառակ պարտությունն է եղել 6-2 Արադ Երևանին, Միջախչյանին։ Խաղից հետո մոտիկացել եմ Միջախչյանին, ձեռը սեղմել եմ, շնորհակալություն եմ ասել խաղեման ու շնորհավորել եմ ես Միջախչյանին, ինքը ինձ կրեց այդ օրը 6-2, իմ խայտառակ պարտություն, ես լավ գիտեմ կրվելու ձևը ու հարգելու ձևը, մարդը այդ օրը ինձ կրեց, ես շնորհավորեցի,
ես գնացի, որովհետև 6-2-ի ժամանակ ինքնել իրան ճիշտ պահեց, ես էլ ինձի ճիշտ պահեցի։ Չեմպիոնական մրցակցություն կտեսնենք, այս անգամ Ուրարտունը նաև Փյունիկի արա Արմենիայի հետ, Ալաշկերտը նաև կա, ինչպես եք պատրաստվում, ինչ հավաքներ կլինեն, ինչ ձեռքբերումներ, ինչ կորուստներ։ Նայեք, մենք կարող ենք այս մրցաշրջանում, այս առաջնությունում կարող ենք լինել չեմպիոն և կարող ենք չլինել չեմպիոն, որովհետև շատ դժվար է մեր համար լինելու Եվրոպայից։ Եկել ենք առաջնություն, այդքան միավորներ են կորցրել։ Ուրարտունն էլ շատ ուժեղ թիմ, Արարատ Արմենիան էլ, Ալաշկերտն էլ, այդ 4 թիմը, որ արժանի են չեմպիոն լինելու։ Բայց մենք փորձենք, մենք պայքարենք, մենք չենք հանձնվում, մենք աշխատենք ամեն ինչ անել ձմեռը, որ հասնենք մեր ուզածին։ Բայց կարա չստացվի, որովհետև կորուստները շատ է, մրցակիցները ուժեղ են։ Բայց մենք չենք հուսահատվելու, մի հատ էլ իմ համար, որպես մարզիչ, վիզը նման հարց լուծելու, ես շատ պատրաստ եմ դրան, շատ ոգևորված եմ ու շատ մոտիվացիա ունեմ, որ իմ թիմը դարձնեմ չեմպիոն։ Իսկ ինչ փոփոխություններ կլինեն անցած պատուհաններին, շատ էին գնում, շատ էին գալիս, դուք վերջերս նշեցիք, որ 2-3-4 նորեկ է պետք, այսինքն ավելի շատ անհրաժեշտ չէ, նույնն են պլանները։ Այո, մենք 20 ֆուտբոլիստ պահել ենք, 20 ֆուտբոլիստ, կորիզ ընդհանուր 70%-ով պահել ենք, հա, կհամալրվեն 4-5 ֆուտբոլիստ և վերջ, պետք է համալրենք, պետք է ուժեղացնենք էլի, որովհետև շատ բարդ հարց ունենք լուծելու։